Միասին էին, Ալեքսն Մանեին բերել, հետո Ալեքսն էլ Մանեին տարավ։ Չէ, դա անհնար է։ Դու հաստատ մի բան խառնում ես։ Արմանը քեզ էս վիճակում որ տեսավ, հասկանալու է ինչ է եղել։ Եթե ես չգնամ աղբորս մոտ, ինքը էլի կհասկանա, թե ինչ է եղել։ Երեխան չստացվեց, որ հոգի հանգստին գար։ Եթե հնարավորա գոնե հորդաղմանը լինի։ Ինչ է եղել։ Ալ, Լիլիթեն Արամի հետը։ Ուր է իր ամբողջ գիշեր։ Ես ինչ ես անում Անե։ Հորդ դիակը դեռ հողին չենք անցնել։ Ալեքսը քեզ ես անգամ ինչով կուրացրեց, հա՞։